Ինչ վերաբերում է արդեն վարակի հետագա տարածման և զարգացման որոշակի ենթադրություններին, որոնք որ մենք ունեինք և բոլորը ունեին, հաստավորապես կապված ամառվա սեզոնի հետ, տաք եղանակի հետ, հաստացի կրկին էլի շատ երկրների փորձ ցույց է տալիս, որ իրականում նույնիսկ բարձր ջերմաստիճանի դեպքում վարակը շարունակում է տարածվել և նման փորձ ունեն տարբեր արաբական երկրներ, որտեղ արդեն ջերմաստիճանը 35-ից 40 աստիճան է հասել, բայց օր-օրի դեռևս այնտեղ աճում են վարակակիրների թիվը։ Կարծում եմ, այս նոր շրջանը, որ մենք մտնում ենք, շատ և շատ կախված է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու պատասխանատվությունից և գիտակցությունից, որովհետև իրականում սա մեզ բոլորիս համար թեստ է լինելու, որքանով որ կկարողանանք պահպանել որոշակի կանոններ, պահպանել սոցիալական հեռավորություն, հնարավորինս հաճախ ախտանել ձեռքերը, հնարավորինս հաճախ լվացվել, և իհարկե տնտեսական գործունեություն կազմակերպողները, որոնց համար հստակ կանոններ կան արդեն սահմանված, որքանով կկարողանան պատասխանատու մոտենալ։ Իհարկե մենք ունենք նաև բաժիչ գործողություններ, որոնք որ կանոնների չպահպանման համար նախատեսված են, բայց այնուամենայնիվ post factum այդ պատիժը իրականացնելու դեպքում դա դեռևս ռիսկը չի նվազեցնում, որ բռնկում տեղի չի ունենա մի արտադրամասում կամ մեկ այլ տեղ, եւ իրականում մեր հիմնական խնդիրը հենց նմանատիպ արտադրամասերից է եղել։